ce s-a întâmplat ieri? De la Ierapieta, de la Ierapieta, de la Ierapieta, de la Ierapieta. Միշտ կարող ես անել մի լավ բան հենց այնպես։ Այս կարգախոսով արդեն 14 տարի գործունեություն է ծավալում Սևան երիտասարդական ակումբ հասարակական կազմակերպությունը։ Դեկտեմբերի 5-ը կամավորների միջազգային օրը Սևան երիտասարդական ակումբ հասարակական կազմակերպությունը ամեն տարի հյուրովի է նշում։ Այս տարվա միջոցառումների շարքը եզրափակեցին հոբելյանական արթուկ ոչ ֆորմալ ամփոփիչ միջոցառմամբ։ Սևանի նկուղ ստեղծարար ակումբում հավաքվել էին Սևան երիտասարդական ակումբ հասարակական կազմակերպության կամավորները, համագործակցող ու գործընկեր կազմակերպություններ ու անհատներ։ Այս տարի մեր կազմակերպության 14-րդ տարելիցն էր, որպես այդպիսին, և 14 տարի շատ տարբեր սերունդներ ենք ունեցել կամավորական կամավորների և շատ հետաքրքիր է, որ այսօր մի տեսակ նոր տարվա նման ինչ-որ տրամադրություն էր, որովհետև առավոտվանից հին ու նոր մեր կամավորները զանգում էին, ինչ-որ շնորհավորում էին իրար ու տենց տպավորություն էր, որ նոր տարին է մեր կազմակերպության։ Իրականում մարդիկ բոլորը իրենց մեջ ունեն կամավորական գործ կատարելու հակվածություն։ Եթե տեսնում են հարթակ, տարածք, մարդիկ, ում կարող են միանալ և այդ իրենց մեջի փոքրիկ կամավորին արթնացնել, վստահ անկախ տարիքից մարդիկ հնարավորությունը բաց չեն թողնում։ Մեր կազմակերպությամբ շատ հաճախ տարիքով մարդիկ, պապիկներ, տատիկներ, որ տեսնում են, օրինակ ասում են, չգիտեմ, մեզ գործ տվեք, գնանք այգիում, օրինակ փորենք, ծառ տնկենք։ Այսինքն մարդիկ, ովքեր որ հակված են ինչ-որ կամարական աշխատանք անելու, փնտրում են ուղղակի հարթակ, ում հետ այդ դրսևորվի։ Առավոտից ստացել են բազմաթիվ շնորհավորանքներ կամավորների միջազգային օրվա արդի։ Սա մի շատ լավ տոն է կամավորության արդի, որպես 5 կամավորական և այսօր էլ պատրաստ որպես կամավորություն Սևանի համար մի լավ բան անել հենց այնպես, շատ ուրախ եմ, մենք սիրենք մեր քաղաքը այն ժամանակ, երբ ինչ-որ բան կանենք քաղաքի համար ու առանց որևէ ակնկալիքի ուղղակի միայն բարի գործեր ու լավ գործերի համար արժե լինել կամավորական։ Շնորհավորում են կամավորների օրվա արդիվ, թող մեր քաղաքում կամավորներ շատ լինեն։ Գագարին նախագծով մենք աշխատում ենք Սևան համայնքի 5 յուղերի և Գագարին ավանի հետ, բայց նաև սերտորեն աշխատում ենք և համագործակցում ենք Սևան համայնքի հենց Սևան քաղաքի կամավորների, երիտասարդների հետ, նաև համայնքապետարանի հետ և շատ ուրախ ենք, շնորհավորում ենք բոլորին այս տոնի առիթով և արդեն իսկ առիթ ունեցել ենք հենց Սևան քաղաքի երիտասարդների տարբեր նախագծերում համագործակցել։ Միանշանակ ակնհայտ է, որ կամավորների ներդրումը, մասնակցությունը նոր գույն, նոր շունչ է հաղորդում ցանկացած ծրագրի և նախագծի և միանում ենք թե այս նախաձեռնությանը և թե բոլոր ջանքերին խրախուսելու երիտասարդներին կամավորաբար միանալու նախագծերի։ Առաջին հերթին են նպատակը, որ դա ինքնակրթության լավ հնարավորությունը, ինչպես նաև համայնքը կատարելագործելու և զարգացնելու։ Նախ մեծ հաճույքով եմ մասնակցում այս միջոցառմանը, որ արդեն տարիներ շարունակ կարծես թե ավանդույթ է դարձել և Սևան երիտասարդական ակումբը կան մեզ յուրաքանչյուր դեկտեմբերի 5-ին հիշեցնում է, որ կամավորների միջազգային օրն է, իսկ մենք յուրաքանչյուրս մեր տեղում և մեր չափով կամավորներ ենք։ Կամավորությունը ամենամարդասիրական առաքելությունն է, որ իր շուրջ համախմբում է միլիոնների։ Սևան համայնքն էլ անմասն չէ այդ մեծ շարժումից և կարծում եմ այսօր Սևան համայնքում առավել քան երբևէ, մանավանդ վերջին տարիների ընթացքում, կամավորների թիվը ավելանում է և կամավորները միանում են այն մեծ համայնքին, որը կոչվում է կամավորական շարժում։ Իսկ ընդհանրապես կամավորությունը դա երևի թե այն առաքելությունն է, որը տրված է մարդուն ի վերուստ, որովհետև քո սովորական կամ ամենօրյա առօրյա աշխատանքին զուգահեռ և դու համայնքի կամ քո շրջապատի կամ քո ընկերոջ համար ինչ-որ բան ես անում հենց այսպես վերնագրենք, դա արդեն նշանակում է, որ դու քո ուժերը, քո գիտելիքները, քո հնարավորություններն ու ժամանակը տրամադրում ես մի շատ լավ կարևոր գործի։ Ես ուզում եմ շնորհավորել կամավորական բանակին, ուզում եմ շնորհավորել մեր համայնքի բոլոր կամավորներին, անկախ տարիքից, սեռից, նախասիրություններից, և ասել, որ ամենակարևորը այն մեծ գործերն են, որ դուք այսօր անում եք, և այդ գործերով է, որ մեր համայնքը նաև մի քայլ առաջ է գնում։ Ցանկանում եմ բոլորիս առողջություն, արևշատություն և իհարկե նորանոր ձեռնարկներ, իսկ մեր կամավորականներին մաղթում եմ, որ նրանց գաղափարները անպայման կյանքի կոչվեն, և հավատում եմ, որ Սևան համայնքը, այո, զարգանալու է նաև կամավորական մեծ շարժման շնորհիվ։ Շնորհավորում եմ բոլորիս կամավորների միջազգային օրվա արդիվ։
Սևան երակցիներով տոնեցին կամավորության օրը։ Միաժամանակ ամփոփեցին նախորդ 4 տարիների կատարած աշխատանքը։ 2018-ին կազմակերպության 10 տարվա հոբելյանական լվացքներ։ Իսկ այս անգամ հոբելյանական արթուկը։ Մեկտեղեցին ու իմի բերեցին 4 տարիների ծրագրերը, որոնք Սևան համայնքում մի լավ բան են ավելացրել։ Միշտ շեշտում են, չէ՞ որ միշտ կարող ես անել մի լավ բան հենց այնպես։ Բազմաթիվ են ծրագրերը, որոնք իրականացվել են 4 տարիների ընթացքում։ Սևան երաշտական միջազգային փառատոնը, որն ամեն տարի անցկացվում է Սևանում։ Նոր հնչեղություն ու շունչ է բազմազգ ներկայացուցիչների երաշտական կատարումների ներքո։ Ստեղծարար մեծահասակների նոր մասնագիտացման ուսուցման ծրագիրը։ Թող լինի այգին, որի շրջանակներում իրականացվել է ծառատունք Սևանի զբոսայգում, տեղադրվել է ճայի տեսքով աղբարկը։ Այգի ունենալը սևանցիների բաղձալի երազանքներից մեկն է։ Երաշտության ուժը, երաշտական կրթության երամսյա դասեր, ապդեյթ 1-2-3 ծրագրերի շրջանակում էլ հավաքագրվել են 5 երգեր, նոտայագրություններ, տպագրվել է 10 երգ Գեղարքունիքից գրքույկը։ Ճամփի ընկեր տուրիստական ծրագրի միջոցով էլ կազմվել են փոստային քարտ երթուղիներ, Սևան քաղաքում տեղադրվել են այցելուներին ուղեկցող ցուցանակ ճայեր, գունաքաղաք, գրքադարան, շարժական պատկերասրահ ու շատ բազմաբովանդակ ծրագրեր։ Իսկ Բոհեմ արվեստանոց թեյարանն ու նկուղ ստեղծարար ակումբը, դրանք ևս Սևան երիտասարդական ակումբ հասարակական կազմակերպության գործունեության արդյունք են։ Ապագան խոստումնալից է, դեռ անելիքներ շատ կան։ Կամավորների միջազգային օր հանուն տնտեսական և սոցիալական զարգացման հաստատվել է ՄԱԿ-ի կողմից 1985 թվականից հանդիսանում է միջազգայնորեն հիշատակելի օր։ Օրը կամավորական կազմակերպություններին և կամավորներին հնարավորություններ է առաջարկում, որպիսի նրանք տեսանելի դարձնեն տեղական, ազգային, միջազգային մակարդակներում կատարած իրենց ներդրումը։ Սուրեն Բարձեղյան, Գնել Հովանեսյան, Սևան Եստիվ 1 հեռուստաընկերություն, Գեղամաուր։